Ինչու է Վաշինգտոնը դեմ Զանգեզուրի միջանցքի բացմանը բողոքում են թուրք փորձագետները ԱՄՆ կոնգրեսի ներկայացուցիչների պալատի նախագահ Նենսի Փելոսիի Հայաստանացի ընթացքում նրա գործողություններն ու հայտարարություններն ամբողջությամբ կառուցված են եղել հակաթուրքական եւ հակաադրբեջանական դրամադրությունների վրա, քանի որ այցը նախորդել էր նոյեմբերի ընտրություններին, ոմանք այն մեկնաբանեցին որպես հայկական սփյուռքին ուղղված քարոշչական գործողություն, սակայն նման մեկնաբանությունները չեն կարող բոլորովին աննշան համարվել, հաշվի առնելով այն փաստը, որ օգոստոսի սկզբին Փելոսիի այցը Թայվան ծրել լարվածությունը Չինաստանի եւ ԱՄՆ-ի միջև եւ կարելի է ասել, որ հիմնական նպատակը աշխարհաքաղաքական ձեռքբերումների համախումբն է։ Հայաստանում Փելոսիի ուղերձները կարելի է ընդունել որպես ԱՄՆ կարծիք, որ Թուրքիան եւ Ադրբեջանը թիրախ են հարավային Կովկասում, նրանց հրեշացումը վկայում է նոր քաղաքականության մասին, որը դուրս է գալիս մեկ անձի կամ խմբի կարծիքից։ Սա նոր քաղաքականությունը, որը հիմնված է ԱՄՆ-ի ներկայիս ներքին գործերի վրա, ԱՄՆ-ն Թուրքիային պաշարում է հարավային Կովկասից, հյուսիսային Իրաքից եւ Սիրիայից, Կիպրոսից եւ արևելյան Միջերկրականից եւ արևմտյան Թրակիայից։ Թուրքիայի պատմության վերջին 3 տասնամյակները կարելի է համարել անողոք պայքար այս պաշարման դեմ, ԱՄՆ-ն գրեթե բոլոր կողմերից փորձում է շրջափակել Թուրքիային, իսկ Թուրքիան մեծ պայքար է մղում, որպեսզի դա տեղի չունենա։ Այս շրջանակներում անհրաժեշտ է գնահատել Ղարաբաղյան երկրորդ պատերազմը վերջին 3 տասնամյակների ընթացքում ԱՄՆ-ն ցանկանում էր բոլոր անկյուններում պաշարել Թուրքիան, մենք ունեցանք վերելքի հրաշալի շրջան, բայց այս պահին, երբ թուրք մահմեդական տարածաշրջանը նոր փլուզման եզրին է, պաշարումը չի կարող պատահական լինել, պատահական չեն կարող լինել նաև 2012 թվականից ի վեր Թուրքիային ավտորիտարիզմի ոչ ժողովրդավարական եւ անօրինական քայլերի մեջ մեղադրող ազդեցության տարերը։ Ըստ էության, պատահական չէր նաև Փելոսիի ելույթը Հայաստանում, կարելի է ասել, որ Փելոսիի հայտարարություններից հետո Թուրքիան եւ Ադրբեջանը միաժամանակ հանդես եկան միասնական դիրքորոշմամբ, հետաքրքիր է, որ Իրանը միացավ ԱՄՆ-ին հակաթուրքական եւ հակաադրբեջանական դրամադրություններով, բայց աշխարհաքաղաքական հավասարակշռությունները կրկին կփոխվեն Զանգեզուրի միջանցքի բացմամբ։ ԱՄՆ-ն խեղդվում է իր ստեղծված համակարգում եւ չի կարողանա արձագանքել տարածաշրջանային փոփոխություններին, հայտարարել են Թուրքերը։ Ադրբեջանի նախագահը սեպտեմբերի 13-ին Հայաստանի դեմ հարձակում սկսելիս վստահաբար չէր պատկերացնում, թե դա ինչ աղետ կդառնա իր համար։ Ալիևի մոտ երևում է գիտակցության հետ խնդիրներն այնքան են խորացել, որ իրեն թվացել է կարող է երկրորդ անգամ նույն ջուրը մտնել եւ ագրեսիա իրականացնել արդեն Հայաստանի հանդեպ։ Ալիևի թուլամտությունը հասել է այնտեղ, որ կարծել էր, եթե 1994 թվականի զինադադարի կնքումից ի վեր շուրջ 3 տասնամյակում ընդհանրը մեկ անգամ աստղերն ու միջազգային իրադարձությունները այնքան հարմար դասավորվեցին, որ Թուրքիայի ռազմաքաղաքական աջակցության, Ռուսաստանի ռազմաքաղաքական դավաճանության եւ Դոնալդ Թրամփի դիվանագիտական պասիվության արդյունքում իրեն հաջողվեց պատերազմ սանձազերծել եւ հաղթել եւ չարաչար չպատժվել, դեռ Կրեմլի ձեռմամբ էլ Նիկոլ Փաշինյանին 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարություն պարտադրել, ապա այդ ամենի խմբավարն ինքն է եղել եւ երկրորդ անգամ կարող են նույն ժապավենը հետ պատտել։ Հուլիսին թե օգոստոսին Ալիևը նույնիսկ դատարկախոսել էր, եթե Հայաստանը չի ընդառաջում հաշտեցման եւ խաղաղության Բաքվի ձեռնարկումներին, ապա ինքը գիտի ինչ անել։ Ասվածը դատարկախոսություն էր Ալիևը, ուրիշ ինչ կարող է իմանալ կամ ակնարկել, բացի պատերազմ սանձազերծելուց։ Իսկ եթե իսկապես փորձի դա անել այն ժամանակ, երբ ողջ արևմուտքի եւ ՆԱՏՕ-ի ուշադրությունը կենտրոնացած է արևելյան Եվրոպայի վրա, ապա ռազմական գործողությունները շատ արագ կկասեցվեն եւ ինքն էլ դրանից հետո կարող է ողջ աշխարհի հետ խնդիրների մեջ խրվել։ Այդպես էլ պատահեց Ալիևի սեպտեմբերի 13-ին սկսած ագրեսիան կասեցվեց ԱՄՆ-ի միջամտությամբ եւ երբ Իլհամ Ալիևը իրեն պատեպատ տալով դատարկախոսում էր, թե իրենց ոչ ոք եւ ոչինչ չի կարող կանգնեցնել, նախ պետք է գիտակցի, որ ինքն արդեն էֆեկտիվորեն կանգնեցված է, որքան էլ դրանից խենթանա եւ իրեն կծոտի։ Երկրորդ, գոյություն ունի իրեն կանգնեցնելու այն նույն տարբերակը, որով 1998 թվականին Միլոշևիչին եւ Սերբիային կանգնեցրեցին։ Անհրաժեշտության դեպքում ինչը պետք է խոչընդոտի Բաքվին, ճիշտ նույնպես հրթիռակոծելու եւ ռազմական գործողությունների դադարեցում պարտադրելուն, ինչպես ժամանակին Բելգրադի Պարագայում արվեց, չէ՞ որ Ադրբեջանի սեպտեմբերի 13-ի իրականացրած ագրեսիայի հարցը արդեն մակ անվտանգության խորհրդում է եւ անդամների ճնշող մեծամասնությունը Ադրբեջանին բնութագրում է որպես ագրեսոր։ Ռուսաստանում մասնակի մոբիլիզացիայի մասին այդ երկրի նախագահ Պուտինի որոշումը բավականին թեժ քննարկումներ է առաջացրել Հայաստանում, կապված դեպի Հայաստան հնարավոր արտահոսքի հետ, որը կարող է տեղի ունենալ մոբիլիզացիայից խուսափելու նպատակով։ Արդեն իսկ կան դրա ակնհայտ նշաններն ընդվորում ոչ միայն Հայաստան, այլև ուր հնարավոր է առաջին իսկ օրը սպառվել են ավիատոմսերը դեպի Ստամբուլ, Թբիլիսի, Երևան։ Մոսկվա-Երևան ավիատոմսերի գները հասել են աստղաբաշխական չափերի, սա իհարկե խոսում է մեծ արտահոսքի մասին, որը թերևս կազմված է ոչ միայն ազգությամբ հայերից։
Իհարկե դեպի Հայաստան կշտապեն առաջին հերթին մեր հայրենակիցները, որոնք ունեն հայաստանի քաղաքացիություն, բայց երկքաղաքացի են եւ զինապարտ են նաեւ Ռուսաստանում։ Պետք է խոստովանել, որ գործ ունենք շատ նուրբ իրավիճակի հետ մի քանի ասպեկտով։ Իհարկե կա խնդրի բարոյական այն կողմը, որի մասին Հայաստանում խոսում են շատերը ճակատագրի հեգնանքով, շատ շատերը հեռացել են Հայաստանից, այդ թվում նաեւ Հայաստանի սպառնացող անվտանգային ռիսկերի հետևանքով մարտական գործողությունների մասնակից չդառնալու համար։ Եվ ահա ապահով թվացող Ռուսաստանում կարող են ներքաշվել մեծ եւ արյունալի պատերազմի մեջ։ Այդուամենայնիվ նրանք մեր հայրենակիցներն են եւ նրանց հետ մեր հարաբերությունները քենով կառուցելը մեղմասած այն չէ, ինչ պետք է այսօր Հայաստանին։ Հայաստանին այսօր պետք է ստեղծել նրանց վերադարձի պայմաններ, ապահովել նրանց վերադարձն ու նաեւ անել հնարավորը, որպեսզի նրանք իրենց գտնեն Հայաստանում։ Ցավոք փաստացի ստացվում է հայրենադարձություն ոչ լավ օրից, այսպես ասած ստիպված, բայց Հայաստանը պետք է օգտագործի անգամ այդ հնարավորությունը, քանի որ ժողովրդագրական խնդիրը Հայաստանի համար ազգային անվտանգության հարց է։ Միևնույն ժամանակ այդ խնդրում պետք է հայեցակարգ, որպեսզի հնարավոր խոսքերը կառավարվեն եւ այսպես ասած հնարավորինս ապակենտրոնացված դրամաբանությամբ բաշխվեն Հայաստանում։ Սա իհարկե արագ լուծվելիք խնդիր չէ, բայց սրա մասին պետք է խորհել եւ մշակել գործողությունների երկարաժամկետ ռազմավարություն թե մարդկանց պահելու, թե տեղաբաշխելու համար։ Ընդ որում այդ ռազմավարությունը պետք է ներառի ոչ միայն ազգությամբ հայերի, Հայաստանը պետք է կարողանա ընդունել նաեւ այլազգիների իհարկե հնարավորության իրավական խնդիրների չառաջացնելու սկզբունքով, որովհետեւ հարցի նրբությունն էլ նաեւ այն է, որ Հայաստանը չպետք է դառնա Ռուսաստանում քաղաքացիական պարտքից ապօրինի խուսանավողների ապաստարան, այդ կերպ լրացուցիչ խնդիրներ առաջացնելով Ռուսաստանի հետ հարաբերություններում եւ Հայաստանը ծանրաբեռնելով նոր խնդիրներով առանց այդ էլ եղածի մեծ ծավալի պարագայում, սակայն օրինակության իրավականության սկզբունքի պահպանման դրամաբանությամբ Հայաստանը պետք է կարողանա առավելագույնն անել իրավիճակից օգտակար արդյունք ստանալու համար։ Նվազագույնը մեր հայրենակիցների մասով ձգտելով այլևս բաց չթողնել նրանց իհարկե ոչ թե պարտադրանքի, այլ կենսագործունեության պայմանների շնորհիվ ու այդ հարցում շատ կարևոր է նաև, որպեսզի առավելագույնս բացառվի ներհասարակական դաշտում քինոտ վերաբերմունքը, առավելևս հնարավոր քաղաքական մոտիվներով հրահրվող ինչքան վատ այնքան լավ դրամաբանության շրջանակում, որով առաջնորդվում են հայաստանյան շատ ուժեր եւ խմբեր, հանուն նպատակի խտրություն չդնելով միջոցների առաջ։ Ռեժիսոր Ռուբեն Բաբայանի կարծիքով միասնականություն հաճախ օգտագործվող բառը շփոթեցնող է, առավել արդյունավետ է հավաքականություն հասկացությունը, եւ հենց այդ բառն է օգտագործում Եղիշե Չարենցը, խոսելով հայ ժողովրդի հավաքական ուժի մասին։ Ռեժիսորը բերում է ձեռքի օրինակը, որի իրարից տարբեր մատների հավաքականությամբ է միայն հնարավոր բռունց սարքել անմիաբանության հիմնական պատճառներից մեկը, ըստ նրա, այն է, որ մարդիկ ցանկություն չունեն իրար լսելու, իրար հասկանալու, նրանք հակված են վանել եւ մերժել միմյանց, չխորանալով այն հարցի մեջ, թե ինչ է դիմացին իրականում մտածում կամ զգում։ Այժմ ընդունված է օրակարգ բառը, որը ըստ էության ենթադրում է հասարակության բաժանում տարբեր ճամբարների, կախված նրանից, թե որ օրակարգն է սպասարկում տվյալ անձը։ Ռուբեն Բաբայանը դժվարանում է նշել, թե որ ժողովրդի միասնական լինելը մենք կարող ենք ընդունել որպես օրինակ։ Ըստ ռեժիսորի, բոլոր ազգերն էլ բողոքում են իրենց անմիաբանությունից եւ վկայակոչում են այլ ազգերի որպես իրենց կարծիքով համախմբման օրինակ, սակայն Բաբայանը համոզված է, որ գոյություն ունի ազգի հավաքական ջանքերի տեսանելի մարմնավորում, պետականություն, եթե հաջողվում է ստեղծել ամուր պետականություն, ուրեմն ժողովուրդը կարողացել է հասնել միասնականության որոշակի հանգրվանի։